Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը հանդիպել է Հայաստանի Հանրապետությունում Լիտվայի արտակարգ և լիազոր դեսպան Էրիկաս Պետրիկասի գլխավորած լիտվացի գործարարների պատվիրակության հետ։ Հյուրերին ներկայացնելով Երևանի քաղաքային տնտեսության կառավարման կատարելագործման ուղղված բարեփոխումների ծրագրերը, քաղաքապետ Տարոն Մարգարյանը նշել է, որ Երևանի քաղաքապետանը կարևորում է նաև մասնավոր հատվածի հետ համատեղ ծրագրերի իրականացումը, ընդգծելով, որ այս մասով առկա է նաև փոխշահավետ համագործակցության պատրաստակամությունը։ Գործարար միջավայրի բարելավման և ներդրումների ներգրավման հետ կապված այսօր մայրաքաղաքում լուրջ քայլեր են ձեռնարկվում, և մենք կարևորում ենք կոնկրետ ծրագրերի ու նախագծերի իրականացումը։ Երևանի քաղաքապետարանն իր լիազորությունների շրջանակում բաց և պատրաստակամ է քննարկելու համագործակցության կոնկրետ ծրագրեր և ըստ ամենայնի օժանդակելու դրանց կյանքի կոչմանը, նշել է Տարոն Մարգարյանը։ Շնորհակալություն հայտնելով ջերմ ընդունելության համար Հայաստանի Հանրապետությունում Լիտվայի արտակարգ և լիազոր դեսպան Էրիկաս Պետրիկասը բարձր է գնահատել քաղաքային տնտեսության կառավարման հարցում Տարոն Մարգարյանի մոտեցումները և վստահեցրել է, որ լիտվական կողմը ևս պատրաստակամ է մասնակցություն ունենալու Երևանի ներդրումային ծրագրերի իրականացմանը։ Արդյունավետ համագործակցության առումով իսկապես Երևանում ապահովված է ներդրումային բարենպաստ միջավայր, ինչը վստահ եմ հիանալի հնարավորություն է համատեղ ծրագրերի կյանքի կոչման համար։ Կարող եմ վստահեցնել, պարոն քաղաքապետ, որ կա այդ պատրաստակամությունը և որ իմ լիազորությունների շրջանակում կանեմ հնարավորը Երևանի և Վիլնյուսի միջև արդյունավետ փոխգործակցություն հաստատելու ուղղությամբ, այդ թվում նաև լիտվացի գործարարների հետ փոխշահավետ համագործակցության ծրագրեր կյանքի կոչելու ուղղությամբ, ընդգծել է Էրիկաս Պետրիկասը։ Հանդիպման շրջանակում կողմերը մտքեր են փոխանակել նաև Երևանի քաղաքապետանի ներդրումային ծրագրերի մի շարք փաթեթների, ինչպես նաև համագործակցությունն առավել առարկայական դարձնելու վերաբերյալ։